Անասնապահություն ծորենի արտեր արևային էներգիա Սևանալ լիճի գեղարքունիքի մարզը սուբվենցիոն ծրագրերով բարելավում է ենթակառուցվածքներն ու ճանապարհները եւ զուգահեռ հաստատում ներդրումային նոր ծրագրեր։ Միայն Սևան ազգային պարկում 2021-ից 23-ին կնքվել է ներդրումային 16 պայմանագիր, 7-ը այս տարի 2 միլիարդ 625 միլիոն դրամ ներդրումամբ։ Ֆրանսիացի մեր գործընկերների հետ, Իզերիկ դեպարտամենտի հետ ունենք հուշագիր ստորագրած, եթե չեմ սխալվում, Երապա հարթակի հետ միասին քայլարշավային տուրիզմի զարգացումը մարզում, այս հատվածում ունենալու են քայլարշավային արահետ։ Ֆրանսիական աֆրատ ասոցիացիայի եւ Սևան երիտասարդական ակումբի նախաձեռնությամբ Սևանում նաեւ քայլարշավային փառատոն է անցկացվում սեպտեմբերի 9-ին եւ 10-ին, մասնակցում է 200 երիտասարդ Գեղարքունիքի, Լոռու, Սյունիքի մարզերից, Երևանից։ Մարզն առհասարակ Սևանը հատկապես ավելի ու ավելի է գրավում ներդրողներին, օրինակ Սևան քաղաքում բացվել է Տեսվան ընկերության որակի ապահովման ծառայությամբ զբաղվող նոր կենտրոն, որը նպաստելու է քաղաքում ՏՏ ոլորտի զարգացմանը, աշխատատեղերի ստեղծմանը։ Այստեղ կազմակերպվում է ՏՏ ոլորտի անվճար դասընթացներ, երիտասարդները կարող են դիմել։ Նպատակը Սևանը ճանաչելի դարձնելն է որպես տեխնոլոգիական քաղաք։ Սևանի ափին նոր ենթակառուցվածքներ, նոր ժամանակակից լողափեր պետք է կառուցվեն, նաև հյուրանոցներ, ռեստորանային համալիրներ, նաև այս վերջերս Սևանի ափին բացվեց Արագաստան նավերի ակումբ, երկու Արագաստան նավեր արդեն այստեղ են, 10 ևս ներկրելու են։ Առաջարկները շատ-շատ են։ Շրջակա միջավայրի նախարարությունից են պատմում, եւ սա չնայած այն փաստին, որ 2021-ից փոփոխություններ են կատարվել ազգային պարկերում տարածքները վարձակալության կամ կառուցապատման դրամադրելու պայմաններում, դարձել են ավելի թափանցիկ, բայց եւ ավելի խիստ։ Պարտադիր ջրօգտագործման թույլտվության առկայությունը, բնապահպանական փորձակնության դրական եզրակացության առկայությունը, տարածքը մելու եւ կենցաղային ջրով ապահովելը։ Իսկ հաղթող ճանաչված ծրագրերը պետք է ունենան կառուցապատման ու գործունեության մեկնարկի ժամկետներ ըստ տարիների ներդրման բաշխվածություն, մի խոսքով գրաֆիկ։ Պայմանագրի խզման հիմքը, եթե շեղվում են ներկայացված գրաֆիկներից, նախկինում գործող կարգավորումներում խիստ պահանջները չկային, առկա չէին, եւ դրա արդյունքում մարդիկ երբեմն հաղթող ճանաչելուց հետո տարիներ շարունակ պարապուրթի էին մատնում տարածքները եւ հողամասերը, չզարգացնելով, չբարեկարգելով։ Լքված շինությունները երբեմն ներդրումների համար ամենահարմար տեղանքներում են, քիչ չեն նաեւ Սևան ազգային պարկում չթույլատրված հատվածում կառուցապատումները։ Վերջին ընդհանուր գնահատումը կադաստրը 2010-ին է արել, 4800 այդպիսի շենք է հաշվել, այս տարիներին մի փոքր մասն ապամոնտաժվել է, հիմա մոտավոր հաշվարկով 3800-ը դեռ կա։ Չնայած ընդհանուր գույքագրումը առաջնային է եւ նախարարության օրակարգում, բայց այս ընթացքում միայն շողակաթի հատվածում են իրականացրել։ Գույքագրել է ապօրինի կառուցված 282 շենք շինություն։ Դրանք ապամոնտաժելու համար նախագծանախահաշվային փաստաթղթերը կազմող մրցույթում հաղթող ընկերություն արդեն կա, պայմանագրի կնքման պրոցեսում են։ Մարզպետն ընդգծում է, եթե նախկինում էլ պայմանագրերը լինեին ըստ գրաֆիկների, ապա 10-20-30 տարով վարձակալության տրամադրված լքված տարածքները վաղուց արդեն հետ վերցրած կլինեին։ Նաև տարածքների վարձակալության մեկնարկային գներն են փոխվել։ Նախկին գները խիստ անհամաչափ էին Սևանի բնապահպանական նշանակության ու շուկայական գների հետ։ Համատության համար ասեմ, 30 դրամի փոխարեն ներկայումս ընդհուպ միջև տեղամասեր ունենք 350 դրամ արժե հողամասի 1 քառակուսի մետրի մեկնարկային գինը։ Հատկապես Սևանի դեպքում ամեն մի նոր ներդրում զբոսաշրջիկների նոր հոսք ապահովելու համար է։ Նախորդ տարի գրեթե 30%-ով ավելացել էր, առաջին տեղում գտնվում էր Ռուսաստանի Դաշնությունից ժամանած զբոսաշրջիկների թիվը, երկրորդ տեղում ֆրանսիացի զբոսաշրջիկների, ու այդպես շարունակում են։ Եվրոպայից հիմնականում շատ ունենք, նաև Իրանի Իսլամական Հանրապետությունից ունենք։ Էկոհանգիստն իմա ավելի պահանջված է, նախագծերը հաստատելիս դա ևս հաշվի են առնում։ Կանգառ են կանում Արտանիշի ճանապարհին իրականացվող շինարարության մոտ, ներդրումային ծրագրերից մեկն է։ 5 ամիս առաջ են մեկնարկել աշխատանքները, հույս ունեն մինչև այս սեզոնի ավարտը ավարտել։ Արդեն 200 միլիոն դրամի ներդրում արել են, ծրագրի ղեկավարը լուրերին փոխանցեց։ Նախագիծը երկարաժամկետ է, մինչև 2036 թվականը, սկզբի համար 20 աշխատատեղ կունենան։ Մարզի մյուս թիրախային առավելությունը շատ քամին ու շատ արևն է, մարզպետն է պատմում։
Քաղաքունիքի մարզը տարվա 365 օրերից 320 օրը արևոտ է, ինչը շատ բարենպաստ պայմաններ է ստեղծում արևային ֆոտովոլտային կայանների տեղադրմամբ եւ մեր մարզը առաջին տեղում է գտնվում։ Քաղաքունիքի մարզի 3 համայնքում 80 հեկտարի վրա կառուցվել է 13 արևային ֆոտովոլտային կայան, որոնց ընդհանուր հզորությունը կազմում է ավելի քան 46 մեգավատ։ Ճամբարակ համայնքում կառուցվել է 8 կայան, Մարտունի համայնքում 3 կայան, Վարդենիսում 2։ Մարզը, որպեսզի ավելի ճանաչելի դառնա, զբոսաշրջության կոմիտեի հետ ավելի հաճախ են սկսել նաև տարբեր փառատոններ անցկացնել, բայց մարզի համար կարևորը շարունակում է մնալ զբաղվածության հարցը, հենց այդ նպատակով տարբեր ծրագրեր են իրականացնում, օրինակ սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսությանն աջակցության տրամադրում զբաղվածության ծրագրով 2753 քաղաքացի այս տարվա ընթացքում մշակել է իր հողատարածքը, մարզպետարանից տեղեկացնում են դիմումների ընդունման գործընթացը շարունակվում է։ Իրինամ Կրչյան, Արտակ Գևորգյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։